Հայաստանի դիմակայունության բարձրացումը Եվրամիության եւ Արևելյան գործընկերության երկրների օրակարգում է։ Երևանում անցկացվել է Հայաստան-Արևելյան գործընկերություն Եվրամիություն մարտահրավերներն ու հնարավորությունները խորագրով պանելային քննարկում։ Հայաստանում Եվրամիության դեսպան Վասիլիս Մարագոսի խոսքով Եվրոպական միությունը համարում է, որ Արևելյան գործընկերությունն օգտակար հարթակ է Հայաստանի հետ հարաբերությունների սերտացման առումով եւ կարևորել Երևանի հետ գործակցությունն այդ շրջանակում։ Հայաստանի հետ մենք հիմա նոր գործընկերության օրակարգի վրա ենք աշխատում։ Աշխատում ենք երկրի դիմակայունության բարձրացման ուղղությամբ, ինչի մասին հայտարարվել էր ապրիլի 5-ին Բրյուսելում կայացած հանդիպմանը։ 2025 թվականին նախատեսված է Արևելյան գործընկերության գագաթնաժողով։ Ակնկալում ենք ձեր մասնակցությունը հասնելու այն կոնկրետ արդյունքներին, որոնք շահեկան կլինեն Հայաստանի եւ ամբողջ տարածաշրջանի համար։ Ես կարծում եմ, որ հատկապես Հայաստանի մասնակցությունը տարածաշրջանային հաղորդակցությունների ցարգման ծրագրին շատ կարևոր տար է այս ամենի հաջողության համար։ Սարագոսի դիտարկմամբ դիմակայունության մասին խոսելիս իհարկե պետք է ընդգծել նաև ԵՄ-ի կողմից տարածաշրջանի խաղաղությանն ու հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման ուղղված աջակցությունը։ Տեղում մեր ներկայությունը եւս շատ կարևոր ներգրավվածություն է ԵՄ-ի եւ իր անդամ պետությունների կողմից։ Հայաստանում ԵՄ-ը դիտորդական առաքելությունն արդեն շատ կոնկրետ արդյունքներ է տալիս իր բարեկությամբ եւ ներկայությամբ, աջակցելով մարդկանց անվտանգության ապահովմանը։ Սա նաեւ շատ կոնկրետ ցույց է տալիս, թե որքան հեռու է Եվրամիությունը պատրաստ գնալ Հայաստանի պարագայում։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն էլ ընդգծել է, որ Հայաստանը վերջին տարիներին ակտիվ աշխատանքներ է կատարում դիմակայունության բարձրացման ուղղությամբ եւ այս շրջանակում կարևոր է դիվերսիֆիկացիան։ Նրա խոսքով անվտանգության ոլորտում արդեն որոշակի դիվերսիֆիկացիա կա, իսկ օրինակ տնտեսության ոլորտում դեռ շատ անելիք կա այդ ուղղությամբ։ Միանշանակ է, որ դիմակայունությունը մեր գոյություն ունեցող սպառնալիքների նկատմամբ է, այսինքն Հայաստանի Հանրապետության շուրջ գոյություն ունեցող սպառնալիքներին, որպեսզի Հայաստանը դիմակայունության կարողություններ ունենա։ Դիմակայունությունը կարելի ասել, եթե մենք շատ խորը քննարկում ունենանք, վերաբերվում է գրեթե բոլոր ոլորտներին. տնտեսությանը, անվտանգությանը, սոցիալական, տնտեսական ոլորտներին, այսինքն բազմաշերտ քննարկում է, բայց բոլոր այս ոլորտներում երբ որ ասում ենք դիմակայունություն, մենք հասկանում ենք, որ Հայաստանն ունի բավարար կարողություն հնարավոր ապագա սպառնալիքներին դիմակայելու։ Գրիգորյանը նշել է, որ հաճախ ներկուսակցական քննարկումների ժամանակ գործածում են հետևյալ միտքը. մեկից կախվածությունը փոխարինել շատերից կախվածությամբ։ Անվտանգության խորհրդի քարտուղարը կարևորել է, որ բոլոր ոլորտներում դիվերսիֆիկացման հետ մեկտեղ լինի փող կախվածություն, այսինքն Հայաստանը միայն կախված չլինի հնարավոր նոր գործընկերներից, այլ այդ երկրները ևս կախվածություն ունենան Հայաստանից։ Նամանան տարածաշրջանի կոնտեքստում փոխկախվածությունը դա կայունության աղբյուր է, եւ մենք օրինակ համոզված ենք, որ նույն կոնտեքստում ապաշրջափակումը եւ տնտեսական փոխկախվածությունները տարածաշրջանում կայունության հնարավորություն են տալիս։ Անվտանգության խորհրդի քարտուղարը խոսել է նաև էներգետիկ ոլորտի դիվերսիֆիկացիայի հնարավորություններից, նշելով, որ Հայաստանը նոր ատոմակայան կառուցելու հարցում աշխատում է ԱՄՆ-ի հետ։ Գործընթացն առարկայական փուլ է մտել։ Գնդակն ԱՄՆ-ի դաշտում է։ Ակնկալում ենք Միացյալ Նահանգների ներհամակարգային գործընթացների անցկացում, ինչից հետո կսկսենք աշխատել, ավելացրել է Գրիգորյանը։ Ազգային ժողովի Եվրոպական ինտեգրման հարցերի հանձնաժողովի նախագահ Արման Եղոյանն էլ նկատել է, որ շատերը Եվրամիության անդամակցության եւ Եվրաինտեգրման գործընթացները նույնականացնում են, ինչը սխալ է։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորը նշել է, որ Եվրամիության անդամակցությունը Եվրոպական ինտեգրման ծավալուն գործընթացի փուլերից է։ Եղոյանը նաև նշել է, որ Եվրաինտեգրման գործընթացում Հայաստանն առաջընթաց է գրանցում քաղաքական երկխոսության մակարդակում, սակայն տեխնիկական մասով դեռևս ոչ մի քայլ չի կատարվում, մանրամասնելով, թե դա ինչ է նշանակում։ Կան երկրներ այսօր աշխարհում, որոնք տեխնիկապես շատ ավելի եվրաինտեգրված են, չունենալով քաղաքական երկխոսության այդ մակարդակը։ Ինչու՞, որովհետև իրենք իրենց մոտ որոշել են վերցնել Եվրամիության նորմերը եւ ստանդարտները եւ իրարկել։ Իրենց համար ուղղակի վերցնել դա արել են առանց որևէ քաղաքական երկխոսության հեռանկարի եւ ցանկության եւ առավել եւս անդամակցության հեռանկարի նման
ցանկությունը ընդհանրապես չունեմ, բայց ցանկություն ունեմ ապրել եվրոպական նորմերով եւ ստանդարտներով։ Հանրապետության կուսակցության նախագահ Արամ Սարգսյանն էլ ընդգծել է, որ Հայաստան-Եվրամիություն գործակցության շրջանակում միջև այժմ հիմնական ձեռբերումը մեր երկրում եվրամիության դիտորդների տեղակայումն է։ Սարգսյանը նաև կարևորել է Ֆրանսիայից սպառազինության ձեռբերումը։ Դիվերսիֆիկացնել մեր երկրի արտաքին քաղաքականությունը մնալով ԱՊՀ-ում, մնալով ԵԱՏՄ-ում, մնալով հապկում բավականին բարդ է, եթե փոխտնտեսության մոտավորապես արդյունաբերության հանգամանքային բազայի 90%-ը գտնվում է Եվրոմայնինգի ձեռքում, իսկ թեղուտը ՎՏԲ բանկի սեփականությունն է այսօր։ Արամ Սարգսյանը ևս մեկ անգամ իշխանությանը խորհուրդ է տվել Եվրամիության անդամակցության գործընթացն արագացնելու համար դուրս գալ ԵԱՏՄ-ից, ՀԱՊԿ-ից և ԱՊՀ-ից։ Նարեկ Արոշանյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։